Ողջույն, ես Նանան եմ, տերակոտ արվեստանոցներից անցի հիմնադիր տնօրենն եմ։ Մենք աշխատում ենք Հայաստանում արդեն իսկ 11 տարի է։ Աշխատում ենք ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների հետ։ Երեխաների համար ունենք դասընթացներ, խեցեգործություն, կավագործություն, առհասարակ արվեստ, դեկորատիվ կիրառական արվեստ։ Այս պահին մենք ունենք մի քանի մասնաճյուղ, գտնվում ենք հենց իսկ քաղաքի կենտրոնում, Սարյանի վրա ունենք մասնաճյուղ, Տերյանի վրա ունենք մասնաճյուղ, ծխախոտագործների փողոց, Դախորենացի փողոցին մոտ ունենք մեծ մասնաճյուղ, եւ ունենք այս պահին նաեւ, որը մեզ համար նորություն է եւ շատ սպասված մի բան, մենք ունենք մանկապարտեզ, press cool։ Ինչ է իրանից ներկայացնում, իհարկե դա արվեստի վայր է, բայց մենք տարբերվում ենք նրանով, որ ունենք առողջ սնունդ, մենք եռալեզու ենք, միաժամանակ մեր թերիները խոսում են ռուսերեն, հայերեն ու անգլերեն, եւ իհարկե մենք այն որ A-ից միջև վերջ, միջև Z, մենք սովորում ենք խեցեգործություն, ստանոկներով, վառարաններով, հա, միասին խնամում ենք բույսեր, կենթանիներ, ու այդ ամեն ինչը մեկ տեղում գնային տարբերակներն էլ ներկայացնեմ, այսպես շատ կարճ, որ պատկերացնեք, սկսած 4000 դրամից, եւ իհարկե եթե խոսքը գնում է պարտեզի մասին, այնտեղ արդեն գումարը հասնում է մոտավորապես միջև 100000 դրամ, հա, տարբերակներ ունենք։ Այս պահին նաեւ ունենք մամա բալիկ դասընթացներ, դա հրաշալի տարբերակ է եւ արվեստին ներգրավվելու, եւ իհարկե երեխային կամած սոցիումի մեջ ներգրավվելու եւ նախապատեստելու պարտեզներին։